Հուսեին Պողոտայի բնակիչներն ենք, 13 տարի պայքարում ենք, 13 տարի ստեղ կանգնած ենք, ամեն հինգշաբթի, բայց մեր ձայնը լսող չկա, մեր տները քանդել են 2004 թվականին, $1,000 ամերիկյան դոլար որոշել էին, որ տան քառակուսի մետրին, բայց տվել են 270-300 դոլար, ու այդ տեսակ մեզ ծեծելով, ջարդելով, վռնդեցին, տներից հանեցին, մեր տները քանդեցին Քոչարյանի ժամանակ և Զախարյանի ժամանակ, ու ասացին գերակա շահի համարա, պետական օբյեկտներ պետք է կառուցեմ, այնինչ բնակարաններ, կառուցեցին իրանց համար բիզնես արեցին, իսկ մենք կենտրոնում այդքան տարի ապրել էինք, ոչ մեկից կենտրոնում տուն չտվեցին, հիմա չէ, ոչ մեկից տուն չտվեցին, չնչին գումար տվեցին, ընտանիքի կեսը տուն ունեցավ, կեսը չունեցավ, կամ ընդհանրապես տուն չկարողացան առնեն, որտեղ չնչին գումար, հիմա մենք պայքարում ենք, որ Զախարյանը հայտարարել է $1,000 եմ տվել, թող մեր $1,000-ը հաշվեն, տան, տարբերությունը հանեն, ինչ որ նախկինում մենք ստացել ենք։ Վարչապետի հետ հանդիպեցինք դեկտեմբերի 6-ի ընտրության օրը, նախորյակին, մեզ վարչապետը շատ սիրով ընդունեց և խոստացա, որ մեր հարցը կլուծի, մինչև այսօր ինքը փոխեց ու չի ընդունում, գոնը պատասխան տա, ասը չեմ անում, մենք էլ արխային գնանք մեր տները նստենք, մեր միակ սեփականություն էր, մենք ուրիշ հարստություն չունենք, իրանց նման պալատներ, դղյակներ չունենք, այդ մի տունն էր մեր ձեռի ծառան։ Հեռուստացույցով ասում են կոռուպցիայի դեմ, առաջ երկին իրանք են կոռումպացված։